Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ուղղակի երևույթը, որը հերթական է սողակներից մեկն էր, նորություն չի, բայց ամեն դեպքում պետք է պայքարը շարունակել, որովհետև տեսեք դրաֆտում ստացվեց, որ դեմ է հանրության մեծ մասը, բայց դրան ուշադրություն չի դարձվում։ Գիտեք ինչ, խնդիրները այնքան շատ են, ինձ համար կոնկրետ այսօր համար մեկ խնդիրը մեր սահմանների պաշտպանությունն է իհարկե, բայց այդ խնդրի մեջ նաև ներմուծվում է ներկա է կրթության հարցը։ Հիմա եթե մենք այսպես բզկտվենք տարբեր հարցերով, կրթության հարցով, մենք չգիտենք որ հարցի հետևից վազենք, չենք հասցնում որ հարցի հետևից։ Ես կարծում եմ ամեն դեպքում պատմության դասագրքի հետ կապված, եթե պատմաբանները, եթե մասնագետները ահազանգում են եւ ասում են, որ այդպես պետք է չլինի, մասնագետի մասին եմ ես խոսում, հա, բոլորս կարող ենք ընդվզենք, բայց եթե անշուշտ ում պետք է լսենք, մենք ում պետք է լսենք, բնականաբար մասնագետներին։ Այդ դեպքում արդեն պետք է ժողովուրդը սթափվի, մեր ժողովուրդը չպետք է այսպես վախի մեջ, սա չէ, որ իր ժողովրդի պատմության դասագրքի մասին է խոսքը գնում, սերունդների մասին է խոսքը գնում, երեխաներին, որ դպրոց եք տանում, չեք, մամաներ, պապաները դեռ զբաղված են աշխատանքներով, մամաներն է, բայց մամաներն են, չէ, հիմնականում զբաղված երեխաների դաստիարակությամբ։ Մի պահ պետք է չէ, որ Կոմիտասը ասում է, մեր հայ ազգի ավանդույթները հիմնականում պահպանվել է կնոջ օրորոցայիններում, հիմա կանայք, ովքեր երեխաներին պետք է տանեն դպրոց կամ արդեն տանում են, չեք մտահոգվում, ինչ գիտելիք է երեխան ստանալու։ Ես շատ մտահոգ եմ, ես անձամբ շատ մտահոգ եմ, եւ յուրաքանչյուր ոք, երեխա ունի թե երեխա չունի, կապ չունի, այսօր պետք է շատ մտահոգ լինի, ճիշտ է, մենք չպետք է զբաղված լինենք միայն այս հարցով, այս հարցը կազմում է այն բազմաթիվ հարցերի մեկ հատիկն է նրան մեջ, բայց այս հարցը կարևորագույն, խնդիրը կարևորագույն ռազմավարական խնդիրն է, որ այսօր դրված է մեր առջև։ Ինչ նախարարի հրաժարականը, թե ինչ քաղաքականություն։ Ես խոսում եմ պատմության դասագրքի խնդրի մասին, որ այսօր չպետք է լիներ այդ խնդիրը։ Մենք ունենք հստակ ամենակարևոր խնդիրը մեր այսօրվա, մեր երկրի պաշտպանությունն է, այդ խնդրի լուծումից ավել խնդիր մեզ այսօր պետք չի։ Նախարարի հրաժարականը դրան կնպաստի, որ այդ խնդիրը այլևս չլինի։ Եթե պիտի գա ուրիշ մեկը, ով պիտի ավանդույթը շարունակի, ոչ, իհարկե։ Պետք է, իհարկե, պետք է հստակ այս հարցը չլիներ ընդհանրապես։ Այս հարցը մեկ սա նախարարի անձնական նախաձեռնությունը, թե ավելի վեր։ Սա ինչ որ նախաձեռնություն է, այսինքն չեմ կարծում, արդեն այնքան բացված կարմիր գծերը անցած վիճակ է, որ եկեք ինչ որ ես չպատասխանեմ, որ ես լինեմ, չգիտեմ։ Նա ինքն էլ է խոսում այդ մասին եւ պնդում է, թե դա որը պետք է փոխվի։ Ես խնդիր եմ տեսնում, ես ուղղակի խնդիր եմ տեսնում, եւ ոչ միայն ես, այլ կարծում եմ բոլորը։ Հիմա փողոցում էլ հարցնեք, ես տաքսիով եմ եկել, մեքենայով չեմ վերցրել, որտեղ կարմիր գծերի վրա չեմ ուզեցի կանգնեմ, ես եկել եմ տաքսիով, տեղ էլ չկա կանգնելու, այո, ասեք այդ խցանումների հարցն է չի վերացել, եւ վարորդի հետ քննարկում ենք այդ հարցը, հասարակ վարորդ։ Հիմա մտնեք քաղաքային տրանսպորտ, նույն հարցը քննարկվելու է։ Իրենք ինչ են ասում, կամ դուք ինչ եք մտածում, դրա պատճառը ծնող պատճառների հետ կամ ծնողներ ովքեր են, Նիկոլ Փաշինյանն է, ԿԳՄՍ նախարարն է, ինչ որ այլ անձինք են, դրսի ուժերը։ Եկեք բարերով չխոսենք, էլի ովքեր են, մեղ ո՞ր, ինչ պատճառներ։ Մի խոսքով, չէ, խոսքերը, խոսքերի մասին եմ ասում, ընդունված խոսքեր կան, չէ, բառապաշար, լեքսիկոն, չէ, հարցազրույցային, եւ չէ, ես ձեզ չեմ ասում, ընդհանրապես ընդրված վարչապետի անունը։ Չէ, ես ասում եմ, որ մենք ունենք խնդիր, ես որպես Աննա Մայիլյան այդ խնդիրը տես
տեսնում եմ։ Ու ո՞նց պետք է լուծել ես։ Ես լուծում չեմ կարող տալ, բացի նրանից, որ եկել եմ իմ խնդրի մասին ասելու։ Ես այդ եմ տեսնում։ Ես պետք է ասեմ։ Այս հարցի շուրջ ենք, ես ինքս մտահոգ եմ։ Եթե ինձ հետ մտահոգ գոլեգաներ կան, ամբողջ կոնսերվատորյանը մտահոգ է։ Ես ինքս գտնում եմ, որ պետք է խոսենք սրա մասին, ինչքան խոսենք, այնքան մենք միասին կլինենք։ Եթե մենք անկյուններում խոսենք, մենք միասին չենք լինի։ Բացառվում է։ Եվ եթե մենք մեկ ազգ ենք եւ բոլորս հայ ենք եւ մեր ազգային արժանապատվությունը հիմա ինչ-որ ոտնահարումներ կա ազգային արժանապատվությանը, ուրեմն մենք պետք է որպես հայ մարդ, որպես Հայաստանի քաղաքացի դրա մասին բարձրաձայնենք, չէ որ մենք ժողովրդավարական երկրում ենք ապրում եւ մենք նաեւ ապրում ենք 21-րդ դարում։ Եվ այսօր եթե մենք ենք լուծում հարցը մեր պետության, ուրեմն մեր խոսքը պետք է հասանելի լինի։ Մենք չպետք է օրերով այս մասին խոսենք։ Այս մասին չի կարելի օրերով խոսել։